Ողջույն։ Քաղաքական շաբաթն է եթերում եւ այսօր գործընկերներից Թաթուլ Հակոբյանի եւ Հասմիկ Հարությունյանի հետ քննարկելու ենք Արցախում հայկական մշակութային ժառանգության վերացման, ըստ էության Արցախում հայկականության հետքի վերացման Ադրբեջանի նոր ծրագրերի, նոր մարտավարության, վտանգավորության եւ հնարավոր պայքարի մեխանիզմների մասին։ Հասմիկ, որպես իրավաբան բավական երկար այս հարցերով նաև զբաղվել ես իհարկե շատ այլ հարցերով եւս հատկապես պատերազմից հետո Ադրբեջանը այս շաբաթ արդեն իսկ այդպես սանձարձակորեն հրապարակային հայտարարեց, որ իրենք ստեղծում են հանձնախումբ դիտարկելու Արցախում հայկական ժառանգության իրականությունը, դիտարկելու դրա իրականում իրենց խոսքերով աղվանական լինելու պատմական հանգամանքը։ Ինչը չափազանց վտանգավոր է եւ ինչու եմ ես այս վերջին մեկ շաբաթվա ընթացքում հնարավորինս ահազանգում այս խնդրի մասին, որովհետեւ իրենց հիմնական նպատակն է ըստ էության սա տանել վիճելի տարածք, տանել գիտական տարածք, որտեղ մեծ հաշվով նաեւ Հագայի դատարանի այս որոշումը 2 ամիս առաջ որ ունեցանք, այդտեղ կարող է մեխանիզմները արդեն բավարար չլինեն, հա, եւ որոնք են այս վտանգները դրա մասին փորձենք խոսել իրավական տեսանկյունից եւ հետագայում հասկանանք իրենց հեռահար նպատակները։ Շնորհակալություն, իրականում շատ ցավոտ եւ շատ լուրջ հարց է այն ինչ տեղի ունենում եւ ճիշտ է մի քանի օր առաջ մեկ շաբաթվա կտրվածքով այդ հայտարարությունները տեղի ունեցան դեռևս մի շաբաթ առաջ, բայց բոլորս է հասկանում ենք, որ սա իրենց դեռևս տասնամյակներով պլանավորված աշխատանքի արդյունքն է եւ ես կասեմ ավելին, սա դեռևս չավարտված պատերազմի այլ դրսևորումներից մեկն է իրենց պլանների մեջ մտնող եւ մասամբ նաեւ կանխատեսելի էր, ինչու, որովհետեւ Ադրբեջանի պլանները եւ 44 օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից առաջ այս 25-30 տարիների ընթացքում եւ հետո մինչ օրս էլ շատ արդեն հստակ են եւ իրենց նախագահի կողմից հայտարարություններն էլ հռետորաբարությունը շատ լավ խոսում է այդ մասին, թե ինչպիսի նպատակներ են հետապնդում եւ մշակութային ժառանգության դեմ ուղված այս նոր քայլը հատուկ աշխատանքային խումբ ստեղծելը, որի մասին խոսեց իրենց նախարարությունը, ունի հենց այդ նպատակը, որ մշակութային ժառանգությունը փոխել, հա, խեղաթյուրելով ժառանգության հետ կապված հարցեր, հա, այլ կերպ ներկայացնելով փորձ է արվում ավելի լայն Արցախի հայության եւ ամբողջությամբ էթնիկ հայերին պատկանելու հետ կապված շատ լուրջ նոր խնդիրներ եւ կասկածներ ստեղծել։ Ինչու եւ ինչպես բոլորիս հայտնի է, չէ՞, դեռևս Նախիջևան, Ջուղա այդ դեպքերը փաստում են, որ երկու ձևով է հիմնականում դրսևորումները եղել կամ ֆիզիկական ոչնչացում մեր պատմամշակութային կոթողների, եկեղեցիների, համալիրների, գերեզմանակարերի կամ ընդհանուր այդ ամենի նկատմամբ հայապատկանելիության ժխտում եւ պատմության կեղծում։ Հիմա նոր մարտավարություն է կարծես թե Ադրբեջանը վերցրել իր վրա եւ այս երկրորդ մոտեցումն է որթեգրում Չէի ցանկանա ասել, բայց փաստացի ստացվում է այդպես, որ ճակերտավոր շատ գրագետ քայլերով, իսկապես չափազանց գրագետ են այս առումով աշխատում։ Այո, եւ այստեղ կրկին ցավոք մեզնից առաջ ընկնելով եւ շատ ավելի լավ պլանավորված, որովհետեւ այնինչ մենք չենք կարողանում պաշտպանել, շատ ճիշտ ժամանակին ճիշտ քայլերով Ադրբեջանը փորձ է անում իրեն վերագրել։ Այստեղ համաձայն եմ այդ մոտեցման հետ, որ Կովկասյան Ալբանիայի տեսությունն են, ալբանացիների տեսությունն են իրենք ի հայտ գցում, ինչու, որովհետև նախ այդ միջազգային հանրության այդ ինֆոն են գցում, այսպես ասած, որ իրենց նախահայրերն են եւ պատկանելությունը մշակութային ժառանգելության փորձում են վերագրել դրան եւ իրենք էլ որպես նախահայրեր դրսեւորելով փորձում են վերագրել իրենց եւ այդտեղ հայերի դերը կարծես թե վերանում է։ Ուր է սա տանում, սա սոսկ մշակույթի խնդիր չի,
ես վստահ եմ Ադրբեջանին այս մշակութային կոթողները, եկեղեցիները ընդհանրապես հետաքրքիր չեն, որովհետև 44-օրյա պատերազմը ցույց տվեց, թե ինչքան դիտավորյալ, թիրախաբար, առանց մեկ վայրկյան նույնիսկ մտածելու իրենք ոչնչացնում են, վերացնում են, այստեղ հենց հայապատկանության եւ հայի հետքը վերացնելու միտում կա, վերջնական նպատակով ցույց տալ, որ այդ հողերը տարածք ամբողջությամբ չի պատկանում եւ չի էլ պատկանել էթնիկ հայերին։ Սա հակիրճ նպատակը իրենց եւ դրան ուղղված քայլերը Հագայի դատարանի որոշման մասին դուք խոսեցիք, տեսեք, ընդհանուր մինչև դեկտեմբերի 21 թվականի դեկտեմբերի այդ միջանկյալ հրատապ միջոցների մասին որոշումը, բացի ուղղակիորեն այս մշակութային եկեղեցիների, մշակութային կոթողների դավանանքի կենտրոններ, հա, այդ համալիր վերցրած դրանց նկատմամբ երկու կողմերին էլ կոչ էր անում զերծ մնալ, բայց այստեղ հատուկ մի այլ մոտեցում, այսպես ասած, քայլ էլ կար, որ իրավիճակը ավելի չսրելու։ Հիմա Ադրբեջանը այնքան սանձարձակություն իր վրա վերցրել, որ այլ խեղաթյուրված եղանակով ոչ միայն իրավիճակը սրում է, այլ մոտեցումներ է որդեգրում, այլ նաև պաշտոնապես դրա մասին հայտարարում է եւ նույնիսկ քայլեր է ձեռնարկում, ընդհանուր մինչեւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հետ փորձում է ինչ-որ կապեր, պաշտոնական որոշակի աշխատանքներ ձեռնարկել, երկուստեք հայտարարություններ եղան, երեք մեր ԱԳՆ-ն էլ հայտարարեց, բայց կարծում եմ պետք է ավելի ակտիվ, պրոակտիվ եւ ավելի գործուն լինել, որովհետեւ նախ մենք կարող ենք եւ դեռ կարող ենք ու պիտի ըստ էության գործարկենք հենց այդ մեխանիզմը արդարադատության միջազգային դատարանում մեր արդեն իսկ արված աշխատանքը պետք է կրկնապատկվի, եռապատկվի, այս մասով վստահ եմ ներկայացությունը իր անելիքները շատ լավ գիտի եւ իրականացում է, որովհետեւ մեխանիզմը հենց ակնկալում է եւ թույլ է տալիս ծանուցում ներկայացնել, թե այս դեկտեմբեր ամսից փետրվարի այս կարճ ժամանակահատվածում ինչ է տեղի ունեցել կողմերը, ինչ են արել եւ մենք այստեղ շատ մեծ պաշար ունենք արդեն ցույց տալու նոր խախտումների, ոչ միայն արվածը, հայտարարվածը չպահպանելու հետևողական չլինելու, այլ ավելի վատը իրականացնելու մասով, բայց ես չէի բավարարվի միայն այդ իրավական գործիքակազմով, ընդ որում ոչ միայն ՄԱԿ-ի շրջանակներում, բարեբախտաբար դեռևս 44-օրյա պատերազմի ընթացքում Հայաստանի Հանրապետությունը առաջին անգամ միջպետական գանգատներ էր գործարկել Ադրբեջան եւ Թուրքիայի դեմ, նաեւ ԵԽ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների եվրոպական դատարանի շրջանակներում միջպետական գանգատի շրջանակներում բացի կյանքի իրավունք եւ այլ հարցեր նաեւ անձնական եւ մասնավոր կյանքի պաշտպանության հարցեր են ներկայացված եւ այստեղ մշակութային այդ ամեն ինչը լիարժեք մտնում է նաեւ անձնական եւ ընտանեկան կյանքի պաշտպանության ներքո եւ այստեղ լրացնելու նոր ինֆորմացիա տալու անհրաժեշտություն եւ հնարավորություն կա, որովհետեւ այստեղ պետք է բոլորս էլ հասկանանք, որ ոչ միայն իրավական գործիքակազմն է որպես այդպիսին խոսուն եւ ազդեցիկ լինելու, այլ դրա արդյունքում advokation process-ները, որ մենք կարողանանք անել, ինչը եւ հիմք կհանդիսանա եւ նաեւ հետագայում որպես հետևանքել կօգտագործվի քաղաքական process-ների մեջ։ Ինչու, որովհետեւ բոլորս էլ լավ հասկանում ենք, որ 25 տարվա այս ընթացքում Ադրբեջանի advokation եւ լոբիստական գործողությունները նմանատիպ հարցերում ընդհանուր լինելով շատ հաճախ նաև կեղծ սուտ ավելի խոսուն էին, քան այն ճշմարտությունը, որը մենք չկարողացանք տեղ հասցնել եւ տեր կանգնել։ Հիմա բացի իրավական մեխանիզմները, որը մի կողմից հենց դատարանի արդեն իսկ գործածված գործիքակազմը նորովի օգտագործելը, ծանուցում ուղարկելն է, շատ անելիքներ ունենք նաև ՄԱԿ-ի այլ մարմինների հետ, մարդու իրավունքների հանձնակատար, հատուկ զեկուցողներ մշակութային հարցերով, հա, ՅՈՒՆԵՍԿՕ-ն ամենակարևորը եւ Ադրբեջանը եւ Հայաստանի Հանրապետությունը զինված ընդհարումների ժամանակ մշակութային արժեքների պաշտպանության այդ Հագայի կոնվենցիայի կողմ են հավերացրած եւ դրա շրջանակներում կարող են դիմել տեխնիկական օգնության, տեխնիկական որոշակի աշխատանքների համար։ Ես չեմ կարող ասել ինչքանով է այս մեկ շաբաթվա ընթացքում արված հայտարարությունները տեղավորվում այդ գործիքակազմի շրջանակներում, այլ զարգացումներն էլ պիտի լինեն, որ մենք կարողանանք որակում տալ, բայց մենք ինքներս կարող ենք ցանկացած պահի կրկին դիմել, աշխատեցնել այդ գործիքակազմը եւ չբավարարվել միայն դրանով էլ։ Եվ ԵԽ
շրջանակներում էլ մարդու իրավունքների հանձնակատարին պետք է դիմել, աշխատեցնել, ինչու եմ ասում աշխատեցնել, որովհետև այս ամենը առաջին հերթին մեր շահերից է բխում եւ մեր ակտիվությունը, մեր հետևողականությունը, մեր աղաղակելը առաջին հերթին մեզ է անհրաժեշտ։ Համաձայն եմ միանշանակ, որովհետև այսինքն բացի այնինչ իսկապես չափազանց կարևոր է, բացի իրավական մեխանիզմներից, որոնց մասով այո մեր թիմը Հագայի դատարանի եւ ընդհանրապես միջազգային իրավունքի ամբողջական թիմը բավական ակտիվ աշխատում է, բայց կարևոր են չափազանց կարևոր են նաեւ քաղաքական հարթակներն ու մեխանիզմները Վերադառնանք այս իրավական նաև եւ ընդհանրապես բոլոր գործիքակազմերին, բայց ուզում եմ նաև մի փոքր պատմական ընդհանուր համատեքստը հասկանանք, ընդհանրապես որտեղից եկավ այս աղվանական մշակույթի իրենց այս կեղծ թեզը, իդեպ բոլորովին նոր չի եւ դա է ամենամեծ խնդիրը, որ մենք փաստորցի տասնամյակների ընթացքում սրան առանձնապես ուշադրություն չենք դարձրել։ Դեռևս խորհրդային տարիներից, այսինքն իրենք ըստ էության սա խորհրդային միության նաև քայլերից մեկն է եղել, որպեսզի կարողանան Ադրբեջանի համար ինքնության այլ աղբյուր ձևավորել, որպեսզի հնարավորինս նաև իրենց այդ զուտ թուրքական ինքնությունից որոշակիորեն կտրել եւ սկսեցին այդ աղվանական կովկասյան աղվանական այդ մշակույթի եւ ընդհանրապես ինքնության նոր թեզը առաջ մղել եւ ես վերջերս հենց դա էի փոքր ուսումնասիրում 50-ական թվականներին իրենց ակադեմիկոս Բունյաթովը կար, որը որ այդպես պնդում էր, որ ընդհանրապես հայկականության հետք չի եղել Արցախում եւ դա հիմնականում ամբողջությամբ եղել է աղվանականը, որը ըստ էության իրենց նախնիներն են, ադրբեջանական նախնիներն են։ Եվ եթե հիշում եք, Թաթուլը վստահաբար կհիշի, նույն այս Բունյաթովը Սումգայիթյան ջարդերի ժամանակ այդպես մի թեզ էր առաջ մղում, որ Սումգայիթը իրականում տեղի չունեցավ, Սումգայիթի ժամանակ հայերն են հայերին սպանել, որպեսզի այդ աղմուկը բարձրացնեն եւ այլն։ Այսինքն այսպիսի սարսափելի մի կերպար էր պատմության կեղծող եւ այս ամբողջ պատմության կեղծման այս ամբողջ հիմքը շարունակաբեր բարձրորեն մենք հիմա ենք տեսնում։ Հիմա ինձ համար ասում եմ, սա ամենավտանգավոր process-ն է, որովհետև եթե իրենք վերացման, վանդալիզմի ինչ որ գործողություններ էին անում, մենք կարող էինք կարճ ժամանակով շատ արագ գործի դնել այդ իրավական մեխանիզմները։ Մինչդեռ հիմա այսօր ես վստահ եմ շատ դժվար է լինելու։ Նույն ՅՈՒՆԵՍԿՕ-ն պատկանելիության խնդիր չի դիտարկելու։ Այս իրենց իրավասության ներքո երեք եմ հենց դա փորձել ուսումնասիրել, իրենց իրավասության ներքո պատկանելիության խնդիր երբեք չեն դիտարկում մշակութային հարցերում։ Իրենք ասում են ձեր գիտնականները կամ ոչ բան, հա, օբյեկտիվ, ոչ սուբյեկտիվ կամ մասնագիտական կառույցները դրանք պետք է դիտարկեն, մենք պաշտպանության հարցերով ենք զբաղվում։ Եվ այստեղ ես դրա համար նաև մտավախություն եմ, որ այս մարտավարությունը շատ ավելի վտանգավոր է լինելու ներգրավելու տեսանկյունից, հա, իրավական մեխանիզմների վերահսկման տեսանկյունից։ Արդյոք տեսնում եք նաև քաղաքական այդ ակտիվությունը Թաթուլ։ Գիտեք, Հայաստանը այնքան խնդիրների մեջ է հիմա ներգրավված եւ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, մի քանի հարթություններով է աշխատում եւ Ադրբեջանը հասկանում է, որ մենք ուղղակի չենք հասցնում իր հետևից։ Տեսեք, շատ ցավալի է, որ իրենք քանդում են եկեղեցիները, ասենք, չգիտեմ, խաչքարերն են ջարդում, բայց մեր համար որն է հիմա ավելի կարեւոր գերիներին հետ բերելը, թե դա պարզա չէ զուտ մարդկային տեսանկյունից մեր ուշքն ու միտքը գերիներն են, հա, որն է կարևոր Արցախի կարգավիճակը, թե եկեղեցու, մի հատ եկեղեցում գմբեթի վրայից խաչը հանելը, այսինքն Ադրբեջանը մի քանի հարթությունների վրա է աշխատում եւ գիտի, որ որևէ մեկում հաստատ ինքը կարողանալու է առավելության հասնել եւ ինքը ամբողջությամբ ուրեմն գործի է դրել իր ամբողջ այդ ինչ որ հնարավորություններ ունի դա անելու, որտեղ հաջողության կհասնի, որտեղ չի հասնի, հետ քայլ կկատարի, ինչը արել է իդեպ արդեն այս կապված մշակութային ժառանգության հետ կապված, գիտեք, նոր հայտարարություն տարածեցին, որ մենք դա չենք նկատել, որտեղ շատ ուժեղ էր միջազգային արձագանք, հա, որտեղ ի վերջո, նայեք, մի բան է, երբ որ դու օրը օրին մի քիչ թաքուն
փորձում ես այդ ամեն ինչը վերացնել եւ դա արվել է միշտ, չէ։ Այո, Այլ միշտ։ բան է, երբ որ դու ուղղակի ամենաանպատկար ձևով, ամենացինիկ կերպով դու ասում ես, որ սա փոխելու եմ ես։ Եվ ընդ որում չես էլ ասում, որ ստեղծում ես հանձնաժողով, եկեք ուսումնասիրենք, նախապես հայտարարում ես, որ սա հայկական չէ, արդեն պարզ է այդ ամեն ինչն էլի, եւ այստեղ կարծում եմ ադրբեջանցիները այնքան էլ խելացի չգտնվեցին, որտեղ եթե խելացի գտնվեին, իրենք այս նոր հայտարարությունը չէին անի, բայց մենք կրկնում եմ, մենք այնքան խնդիրների մեջ ենք հիմա թաթախված, որ շատ դեպքերում այնպիսի իրավիճակ է տիրում նաև հայ հանրության շրջանակներում, հայ գիտնականների շրջանակներում, Սփյուռքում, որ մենք, այսպես ասեմ, միասնական շատ բան անելու հնարավորություններ չունենք։ Ես շատ կարևորում եմ նաև այն հանգամանքը, որ ըստ էության այսօր սփյուռքյան կազմակերպությունները Հայաստանի պետության հետ չեն աշխատում։ Այսինքն իհարկե նրանք հայդատի աշխատանքները շարունակում են կատարել, բայց մեծ հաշվով հարմոնիա չկա այս աշխատանքների մեջ եւ սա էլ է մեզ հետ գցում, այսպես ասեմ, հա։ Հիմա ես այստեղ չեմ ուզում ես ոչ իշխանություններին մեղադրեմ, ոչ կառույցներին մեղադրեմ, ես ուղղակի փաստն եմ արձանագրում։ Սա էլ կա, այս ամեն ինչ կա։ Եվ վերադառնալով բանին խորհրդային միության ժամանակներին, այո, իհարկե, այս կովկասյան ժառանգության թեման կա, բայց ամբողջ խնդիրն այն է, թե ադրբեջանցիները ինչ կապ ունեն այս ամեն ինչի հետ։ Եվ դուք գնացիք 50-60-ական թվականներ տխրահարչակ Զիա Բունյաթովը, ամենահայտնի կեղծարար եւ ամենապրիմիտիվ կեղծարարը, որ շատ նույնիսկ ադրբեջանցիների համար նա, այսինքն տրամաբանորեն մտածող ադրբեջանցի պատմաբանի համար նա բան է, ինչ ասեմ, նա կեղծարար է, հա։ Այս 70-80-ական թվականներին ավելի զարգացավ եւ երկու հայտնի անձնավորություններ էին ներգրավված այս խնդրի մեջ, մեր մոտից Ալեքսան Հակոբյանն է, իրենց կողմից Ֆարիդա Մամեդովան է, որոնք գիտական աշխատություններ էին գրում եւ ինչ ասեմ, հեգնական է, թե ինչ է, եւ Ալեքսան Հակոբյանն էլ հետագայում նշանակվեց Լաչինի Բերձորի մարզպետ եւ սկսեց այնտեղ իրականացնել աշխատանքներ կապված այնտեղի հայկական մշակութային ժառանգության հետ, օրինակ ամենահայտնի այնտեղ մշակութային ժառանգությունը իհարկե Ծիծեռնավանքի 5-րդ, 6-րդ դարի այդ վանական համալիրն է, եկեղեցին է, որը նույնպես ադրբեջանցիները համարում են իհարկե աղվանական։ Ինչ կարող ենք անել, չգիտեմ, շատ բան չենք կարող անել, որովհետև պարտվել ենք, մեր ձեռքից անցել են այդ տարածքները, չգիտեմ, իհարկե կարելի է ճառեր ասել, դատապարտել ադրբեջանական վանդալիզմ, բայց կարող ենք առաջնորդ, չգիտեմ, պարզապես մենք շատ թույլ ենք այսօր միջազգայինորեն եւ բայց սա չի նշանակում, որ պետք է ձեռքերներս ծալած նստենք, այո, պետք է պայքարել եւ սա քաղաքական խնդիր է։ Սա մշակույթի հետ որևէ կապ չունի։ Չէ, ինքը մշակութային խնդիր է, որովհետեւ սա հերավար նպատակը հենց նպատակ ունի, սա դեպորտացիայի շարունակությունն է։ Հայերին դուրս քշեցին Ադրբեջանից, այդ թվում ասենք քրի ձախապնյա հատվածից, հա, որտեղ հայերը ունեցել են հարյուրամյակների ներկայություն, հա, այդ իրենց իսկ նշած Կովկասյան Ալբանիայում, այսպես հա, ավանքում, հիմա մաքրում են հայկական հնարավոր բոլոր հետքերը։ Եվ այստեղ մի հարց պետք է մենք հնչեցնենք, իսկ ինչ մենք պետք է անենք։ Այն ես չասեմ մշակութային ժառանգություն, որովհետև մեծ հաշվով մշակութային այդպիսի ժառանգություն Ադրբեջանը Հայաստանում չունի։ Կան գերեզմաններ, որոնք կանգուն են, որոնք պահպանվում են։ Հիմա մենք ինչպես պետք է արձագանքենք այս ամեն ինչին։ Եվ այստեղ էլ շատ կարևոր է մեր դիրքորոշումը ինչպիսին պիտի լինի, որպեսզի մենք ընկալելի լինենք միջազգային հանրության համար։ Ցույց տալ, որ մենք պահպանել ենք իրենց ժողովրդությունը, օրինակ, հա, ինչ որ գործիքներից մեկը։ Մեծ մասամբ դա պահպանված է։ Այո, դա անխնամ վիճակում է, բայց կներեք, անգամ մեր եկեղեցիներն են անխնամ վիճակում։ Ինչի մասին է խոսքը, որ որևէ մեկը պիտի գնա ադրբեջանական ինչ-որ մեր գերեզման պիտի վանախնամի, բայց ես օրինակ շատ եմ շրջում Հայաստանում, օրինակ Ամասիայի շրջանի հատվածում, որտեղ ադրբեջանցիներ չէին, որտեղ թուրքեր էին, այսինքն կարափափախների այդ ժառանգների այդ գերեզմաններն շատ լավ է պահպանվել, ես լուսանկարներ եմ հրապարակել, եւ ընդհանրապես Հայաստանի այն հատվածում, որտեղ բնակվել են ադրբեջանցիներ, նրանց գերեզմանները
մեծ մասամբ կանգուն են միջև այսօր։ Սա շատ կարևոր բան եք ասում, որովհետև հենց վերջին այս հարցազրույցի ժամանակ Բայրամովը նաև պնդում էր, որ իրենք 30 տարի պահանջել են ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայությունը, բայց մեր ամբողջ ժառանգությունը իրենց, Ադրբեջանի ամբողջ ժառանգությունը հայերը ոչնչացրել են, մինչդեռ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այդպես էլ չեկավ, այսինքն ըստ էության իրենք ուզում են նաև արդարացնել, որ հիմա էլ մենք չենք թողնում, մոտարապես այդպիսին էր հիմնական ասելիքի բուն էությունը, բայց ուզում եմ վերադառնամ մեր անելիքին, շատ կարևոր գործիք եք ասում եւ դա գուցե իսկապես կարևոր կլինի նաեւ իրավական տեսանկյունից ցույց տալու, որ մենք իսկապես պահպանել ենք գոնե այնքանով, որքանով հնարավոր էր, որովհետեւ մեր իսկ ժառանգությունը, մեր իսկ եկեղեցիները, մեր իսկ գերեզմանակարերը եւ այլն շատ առումներով անխնամ վիճակում են, բայց հատուկ ոչնչացման գործողություն երբեք չենք իրականացնել։ Սա եւս մի փաստարկ կարող է լինել, բայց ուզում եմ վերադառնալ մեր անելիքին նորից, երբ Թաթուլ ասաց, որ պետական մարմինների եւ Սփյուռքի կազմակերպությունների համագործակցությունը ցավոք այսօր անհրաժեշտ բարձրության վրա չի, ինչը նաեւ հասկանալի է, որովհետեւ պատերազմից հետո այդ պատերազմի ընթացքում այդ մոբիլիզացիան անհնար է անընդհատ պահել, այսինքն մարդիկ հոգնում են եւ իսկապես մարդիկ հոգնում են անընդհատ պայքարի հոգեվիճակում լինելուց, բայց նաեւ սա մի հարց է, որը նաեւ հիմա ուզում եմ հղել մեր Սփյուռքում մեզ դիտողներին կապ չունի իշխանության գլուխով է կանգնած, անգամ եթե ունեք տարաձայնություններ եւ Սփյուռքում եւ Հայաստանում, նաեւ մեր գիտական շրջանակները, մեր ակադեմիան անկախ իր տարաձայնություններից, սա պետական եւ պետականության լինելիության հարց է, Արցախի լինելիության հարցն է, սա բոլորովին այդքան մշակութային խնդիր չէ, ոնց որ որքան հենց քաղաքական, որտեղ խնդիր է ուղղակի դրված հայկականության հետ կվերացնել, որպեսզի ինքնորոշման իրավունքի որևէ այլ մեխանիզմ հետագայում չգործարկենք։ Ինչ ասում, Ալիևն ասում է, որ դե դուք Ֆրեզնոյում էլ բան արեք, չէ՞։ Կամ ասեն Գլենդեյլում էլ դուք ինքնորոշվեք, չէ՞։ Հիմա նույնը ասելու է այս դեպքում, ասելու դե ինչ եք ուզում։ Դուք չունեք որևէ բան, դուք եկվորներ եք, դա քաղաքական խնդիր է, եթե կուզեք Հայդատը հենց այդտեղ է։ Եթե կուզեք, որ Հայդատի պայքար կա, Հայդատի պայքարը հենց այստեղ է, բայց ամբողջ խնդիրն այն է, որ այստեղ պայքարը շատ ավելի դժվար է, որտեղ շատ ավելի հեշտ է, ես որևիցե ձևով չեմ ուզում նսեմացնել այն մարդկանց, ովքեր ասենք ապրիլ 24-ին գնում են թուրքական դեսպանատան առաջ, ինչ որ ցույց են անում կամ թուրքական դրոշ են վառում, ինչ ուզում են թող անեն, լավ են անում, իրենց իրավունքն է, իրենց խնդիրն է, բայց դա մի քիչ հեշտ անելու բան է, երբ որ դու փորձում ես դժվար հարցեր առաջադրել, այդ դժվար հարցերին պետք է փորձել առերեսիվ եւ իսկապես գործ առաջ բերել։ Հասմիկ վերադառնալով նորից մեր իրավական գործիքակազմին, նաև քաղաքական գործիքակազմին, որովհետև նույն ԵԽԽՎ հանձնակատարին բերել եւ այստեղ, եթե օրինակ չենք կարողանում ի վերջո պարտադրել, որովհետև վերջին պատասխանը ՅՈՒՆԵՍԿՕ-ից այն էր, որ մենք սպասում ենք Ադրբեջանի արձագանքին։ Չնայած Ադրբեջանը 3 նորից Բայրամովը պնդեց, որ իրենք դեմ չեն, Հայաստանն է խոչընդոտում։ Խիստ անտրամաբանական, պատճառաբանությունը, որտեղ Հայաստանը այս դեպքում ըստ էության հիմնական կամ միակ շահագրգիռ կողմն է, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն այնտեղ ներկայություն ապահովի։ Որոնք են այլ մեխանիզմները, որոնք իսկապես կարող ենք գործարկել եւ որոնք են այն հիմնական պետական մարմինների պատասխանատվությունները, որ դա պիտի իրականացնեն։ Տեսեք, ես մի կողմից կիսում եմ այն մոտեցումը, որ հիմա Հայաստանը որպես պարտված պետություն այնպիսի վիճակում է եւ արտաքին ֆրոնտով եւ ներքին զարգացումների ֆոնին, որ իսկապես չի հասցնում։ Բայց ես մյուս կողմից եմ նայում եւ ընդհանրապես սա չեմ դիտարկում ոչ որպես արդարացում, ոչ որպես կաղելու կամ հապաղելու ինչ որ հնարավորություն, ինչու, որովհետեւ մենք նույնն ենք կրկնում, ինչ արել էինք նաեւ նախկինում եւ դա է նաեւ պատճառը, որ այսօր շատ ավելի շատացել են մեր խնդիրները։ Ինչու, որովհետեւ պետություն կոչված իդեմս իր տարբեր ինստիտուտների ունի տարբեր ֆունկցիաներ եւ չեն կարող բոլորը զբաղվել գերի
գերիներով չեն կարող բոլորը զբաղվել մշակութային ժառանգությամբ, պաշտպանությամբ, չեն կարող բոլորը զբաղվել սահման պահելով եւ նմանատիպ այլ հարցերով։ Կան տարբեր մարմիններ, որտեղ յուրաքանչյուր իր գործը պիտի անի։ Եվ այսօր մենք ձեր այդ նկարագրած ցավալի վատ վիճակում ենք, որովհետեւ այդպես էլ որպես պետություն համակարգված պետական մարմինների ֆունկցիոնալություն չի դրսևորվել։ Եվ դա կապված նաև հենց Սփյուռքի հետ էլ, որովհետև չի եղել պետության կողմից համակարգված աշխատանք Սփյուռքի հետ, թե ինչպես հնարավոր կլիներ այդ պոտենցիալը օգտագործել։ Ես այդպես եմ նայում եւ ավելի գիտեք իրավական եւ մնացած այս բոլոր քաղաքական միջոցառումները ինչքանով էլ ես ինքս իրավաբան լինելով էլ խոսեմ դրանց օգտին, բոլորս էլ հասկանում ենք, թե ինչպիսի դերակատարում ունեն դրանք եւ ինչպիսի ազդեցություն կարող ունենան, եթե դու պարտված կողմ ես մեկ եւ երկրորդ, եթե դու շատ վատ ռազմաքաղաքական ընդհանուր միջև քո սուվերենիզմի կորցնելու կետին ես կանգնած, բայց մյուս կողմից այս այնպիսի գործողություններ են, որոնք լսելի դարձնելու ինչ որ խեղդվելուց առաջ գոնե ցույց տալու որ դու պայքարում ես եւ քայլեր ունես անելու։ Ես հիմա համեմատական կուզեմ կատարել, ճիշտ թեմային է առնչվում, բայց շատ շնորհելով նույնը մենք ամիսներ շարունակ զրուցում ենք Սև լճի տարածքում տեղ ունեցած գործընթացներ, մայիսին լրացինք, ավելի առաջ եկան, չօգտագործեցինք այդ մեխանիզմը, որ կար արդարանալով, որ մենք չունենք մակում այն կատարած աշխատանքը, մեր տնային աշխատանքը այնքան լավ չէր արվել, ավելին քաղաքական այլ հարցեր կային, որոնք թույլ էին տալիս կասկածել, թե ինչպիսին պիտի լինի հետևանքը։ Հիմա մեր այս քաղաքականությունը, երբ որ դու ունես շատ պաշտպանողական, ոչ հարձակվողական դիվանագիտություն, եթե քաղաքականությունը ընդհանրապես առողջ չէ, եւ դրսի հետ տարվող եւ ներսին։ Եթե իրավական գործիքակազմից տեղի է ունենում օգտագործում կամ ուշացած հապաղելով կամ մի քայլ առաջ, մի քայլ հետ սկզբունքով, կամ կարող եմ ուղղակի ասել, ներողություն ընդհատում եմ, իրավականը մի բան է անում, քաղաքականը դրան ավելի շատ ցավալի, այսինքն նույն մարդու իրավունքների հարցերը հենց այդտեղ։ Տրամաբանական է, որ մենք այսօր այստեղ ենք լինելու, ու սրան պետք է մենք նայենք այն կետից, թե ինչն ենք սխալ արել կամ չենք արել ուղենք, եւ ոչ թե մնանք այս խնդիրների տակ։ Ուրիշ բան կա մի հատ, որ շատ անհասկանալի է միջազգային հանրության համար։ Ամեն առիթով Հայաստանի բարձրագույն ղեկավարները ամենաբարձր ամբիոններից խոսում են խաղաղության դարաշրջանի մասին եւ անընդհատ ուղերձ են ուղղում առմիջազգային հանրություն, որ մենք սկսել ենք Թուրքի ու Ադրբեջանցու հետ խոսել։ Դուք գիտեք, որ ես կողմնակից եմ այդ Թուրքի ու Ադրբեջանցու հետ խոսելու, բայց դու ինչ ուղերձ ես հիմա։ Նայած թե ինչ ուղերձ ես դու դա անում։ Դու հիմա անընդհատ այդ մասին ես խոսում։ Երբ որ Ադրբեջանը լրիվ ուրիշ բան է անում։ Այո։ Ադրբեջանը, այսինքն ամենապատկան, ամենացինիկ ձևով ասում է, որ սա հայկականության հետ կապ չունի։ Երեք Չավուշօղլուն Թուրքիա արտգործնախարարը ասում է, նույնիսկ ես ստիպված եղա մի բան գրելու, որ հավանաբար օզալի այն հայտարարությունից հետո, որ հայերը ուրեմն Անատոլիայի փորձությունից դասեր չեն քաղել, ամենավիրավորական հայտարարությունն է սա։ Հիմա դու երկրի ղեկավարը ամեն առիթով խոսում է խաղաղության դարաշրջանի մասին եւ պարզ չի որ միջազգային հանրության համար ավելի կարեւոր է երկրի ղեկավարի այդ խոսքը, քան մեր նման մարդկանց կազմակերպությունների աղմուկ աղաղակ բարձրացնելը, որ գիտեք ինչ կա այնտեղ մի հատ եկեղեցու վրայից կամ 10 հատ եկեղեցու վրայից ադրբեջանցիներն ուզում են հայկական գրությունները քերել կամ խաչքարեր են ջարդում, հասկանում եք։ Սա պետությունը պետք է որոշում կայացնել, էլի մի հատ հասկանալ, թե խաղաղության դարաշրջանի մեջ տեղավորվում է այս վանդալիզմը, թե չի տեղավորվում։ Սա էլ խնդիր է, որ էլի գալիս է մեզանից։ Ցավոք հենց դա անկեղծ ասած նկատի ունեի, երբ ասում եմ, որ իրավական հարթության մեջ մենք եթե անգամ մեր տնային աշխատանքը կամ գործողություններ բավական դժվարությամբ, ես գիտեմ, օր ու գիշեր աշխատելով իրականացնում է թիմը, մինչդեռ մեսիջները, որոնք տրվում են քաղաքական վերնախավի կողմից բավական խնդրահարույց են եւ հենց այստեղ ներողություն իհարկե ձեր ասելիքը կիսատ մնաց, բայց ուզում եմ նորից վերադառնանք արդեն մարդու իրավունքների հարցերին, հա, այսինքն այո, խաղաղության դարաշրջանը կարևոր է որպես մեսիջ, որպես ուղերձ, որ մենք չենք ուզում պատերազմել եւ մենք երբեք չենք ուզել պատերազմել եւ այս հարցն էլ դեռ հələ պիտի քննարկել, որովհետեւ սա եւս պիտի ի վերջո հասկանանք, մենք պիտի արդյոք պատասխանատվության ենթարկենք Ադրբեջանի պատերազմ սանձազերծելու համար, որը եւս քրական հանցագործություն է, բայց մյուս կողմից
պիտի բարձրացնենք մարդու իրավունքների հարցերը եւ երբ անընդհատ ասում էինք, որ նույն Գորիսի հատվածում այն մեր գյուղական բնակավայրերը, համայնքները, որոնք մնացել էին ուղղակի ըստ էության անպաշտպան, երբ նույն միջազգային կառույցների հետ անձամբ ես անընդհատ հանդիպելուց անընդհատ բարձրացնում է, որ այս գյուղերի բնակիչները նաև Ադրբեջանում այսօր Մարտունիում եւս էլի հերթական անգամ խաղաղ բնակչության դեմ Կարմիր շուկայում կրակոցներ են եղել, երբ ասում էի, որ այս մարդիկ ուղղակիորեն ամեն օր ապրում են կյանքի իրավունքի խախտման վտանգի տակ, ի պատասխան գալիս էր, որ դե գիտեք ինչ, ձեր ղեկավարները ասում են, որ այնտեղ չկա խնդիր, մենք ամեն ինչ ապահովում ենք, այլընտրանքային ճանապարհը աշխատում է եւ այլն։ Այսինքն սա է թերևս ամենամեծ խնդիրներից մեկը։ Համաձայն եմ ամբողջությամբ, որ ազդակները, որոնք ուղղվում են ամենաբարձր մակարդակով քաղաքական, շատ ավելի ազդեցիկ կարող են լինել, քան այն իրավական մեխանիզմները, որոնցով մենք փորձ ենք անում ապացուցողական դաշտ մտնել եւ համոզել, ինչը կարող է շատ ավելի էֆեկտիվ լինել իրականում։ Տեսեք, ձեր նշած մարդու իրավունքների հետ կապված հարցերը եւ մի կողմից այս մշակութայինի շարունակություն եւ հիմքում ընկած եւ այս ամբողջական պատկերը, որ մենք հիմա փորձում ենք նայել, հայատյացության, հայերի վերացման, հետքի վերացման բաց մեծ այդ պատկերի առանձին կոմպոնենտներ են։ Ինչու՞ նույն Մարտունի շրջանում այսօր այստեղ գալուց ժամեր առաջ առավոտյան տեղեկություն տարածվեց Թաղավարտի եւ Կարմիր շուկայի մասով, եղած մարդիկ այդ հատվածում գիտեն թե ինչպիսի հեռավորություն է ադրբեջանական դիրքերից եւ պատահաբար կրակոցներ այնտեղ չեն լինում։ Առավել եւս երբ որ կոնկրետ արդեն դու տեսնում ես թիրախը տան վրա։ Սա էլ այդ նույն մշակութայինը, եթե մենք խոսում ենք, որ վերացումը տեղի ունենում կամ խեղաթյուրում է հետքը վերացնելու նպատակով, ի հավելումը սրա այդ հեռահար նպատակի էթնիկ հայերի վերացման զտման քաղաքականության հերթական դրսևորումն է։ Ինչու եւ ինչպես, որովհետեւ եթե քաղաքացին, որը արթնանում է Արցախի հայը, իր տանը եւ ցանկացած պահի կարող է ադրբեջանական դիտակետի թիրախ դառնալ, առավել եւս խոցվել, այնտեղ ապրելու հնարավորությունները օր-օրին քիչանում են, ինչքան էլ որ կպած լինեն այդ հողին, ինչքան էլ որ ցանկություն լինի, որովհետեւ խիստ բնական է, այսինքն Ալիևի հիմնական հենց հեռահար նպատակը ուղղակի հենց այդ հայաթափումն է։ Եվ վերջի այդ հողը մնում է քեզ պատկանող հող, եթե դու նաև ապրում ես այդտեղ եւ ցույց ես տալիս քո կենսունակությունը այդտեղ։ Եթե մի օր մենք անք հասնենք այնպիսի մի վիճակի, որ նույնիսկ էթնիկ հայերը այնտեղ չեն լինելու, հենց դա է տանել հասնել այդ կետին, ինչպես այդ վախի եւ տերորի մշտական մթնոլորտով, որը Ադրբեջանը արել է, անում էր պատերազմի ժամանակ եւ անում է մինչ օրս։ Այդ էթնիկ ինքնություն եւ մշակութային ինքնությունը իրար հարող եւ մեկը մյուսին լրացնող երևույթներ են եւ սրա մասով էլ կան իրավական մի շարք կարգավորումներ էլ մեխանիզմներ էլ հնարավորություն նույն Եվրոպայի խորհուրդը էթնիկական ինքնությունը դիտարկում է որպես մշակութային ինքնության կարևորագույն եւ առաջնային տարրերից մեկը որպես ճանաչողություն ցուցաբերելու եւ նաեւ ըստ այդմ քո անվտանգությունը պահանջելու հնարավորություն սա համալիր պետք է մենք նայենք ու հասկանանք որ համաձայն եմ, բայց սոսկ եկեղեցու կամ գերեզմանաքարի պաշտպանության հարցը ընդհանուր այդ ամենի հայապատկանելիության եւ հետագա նաեւ ֆիզիկական պատկանելիության խնդիր է, որի համար իրավականից բացի վերադառնանք նախնական հարցին նաեւ մենք ունենք այլ գործիքակազմեր էլ եւս ես մնում եմ այն կարծիքին, որ միջազգային գործիքակազմերից ճիշտ օգտագործելը ժամանակին օգտագործելը չի կարող արդյունք չտալ։ Այո, համաձայն եմ միանշանակ։ Այո, մենք պարտված ենք, մենք շատ վատ վիճակում ենք, ես դա ընդունում եմ, բայց մենք չենք կարողացել ճիշտ հաղորդակցվել միջազգային հանրության հետ, ճիշտ մեր շահը ներկայացնել, հետո երբ որ չենք ստանում արձագանքը, նեղանում ենք նաև շատ հաճախ, որ մեզ ճիշտ չպատասխանեցին։ Իսկ մենք կարողացել ենք նույն այդ տարածքների հետ կապված առաջին պատերազմից հետո, հա, կարողացել ենք բերել այնպիսի մի դաշտ, որ մենք մեր շահը կարողանանք ցույց տալ, բերել դա, որ ավելի օրինակ։ Նույնը այն ինչ մենք չարեցինք, Ադրբեջանը անում է ավելին, եւ մենք հիմա մեր դասերից, սխալներից դասեր չքաղած ավելի հետ քայլ ենք կատարում։ Եվ քանի որ նաեւ ժամանակը իհարկե սպառվում է, բայց վերջին բանն եմ ուզում քննարկենք շատ կարճ դասեր չքաղելու եւ առաջին պատերազմի հետևանքների մասով դեռ Ալիևը այսօր շատ ավելի մեկ այլ հրեշավոր ծրագիր է փորձում իրականացնել եւ դա եւս այս շաբաթ հայտնի դարձավ, երբ վերջին գերիների վերադարձի հետ կապված պահանջի ընթացքում
հնչեց այսպիսի պահանջ, որ վերադարձրեք եւ տեղեկություններ տրամադրեք մեզ առաջին պատերազմի ընթացքում եղբայրական, այսպես կոչված եղբայրական գերեզմանների մասին, որտեղ իրենց պնդմամբ իբրև թե առաջին պատերազմի ընթացքում սպանվել են 8000 ներողություն 3800-ից ավելի իրենց պնդմամբ 90%-ը խաղաղ բնակչություն։ Սա անասելի վտանգավոր ծրագիր է, հասկանում ենք, թե սա ուր է տանելու, այսինքն իրենց հիմնական պլանը այն է, որ սա փորձեն ինչ-որ բան կորզել, իսկ մեր վերահսկողությունը որևէ կերպ այդ տարածքներում այլևս չի կարող եւ այնտեղ ինչ ուզեն հորինեն, միջազգային հանրությանը կներկայացնեն որպես ցեղասպանություն գործած պետություն, հետագայում արդեն բացարձակ վերացնելով ինքնորոշման իրավունքի եւ ընդհանրապես Արցախի հայկականության լինելու որևէ հույս։ Եվ այս մասով է, որ Թաթուլ իսկապես պիտի համախմբվենք։ Նայեք, նախ ուզում եմ ասել, որ շատ կարևոր է նաեւ Ռուսաստանի ներգրավվածությունը, որովհետեւ ամենամեծ վտանգը իհարկե սպառնում է Դադիվանքի վանական մեր համալիրին եւ այնտեղ ռուսական վերահսկողության գոտում է, այնպես որ ռուսների ներգրավվածությունը շատ կարեւոր է։ Բայց մենք տեսանք ռուսական վերահսկողությունը վերջին օրեր առաջ ընդամենը պաշտպանության նախարարության իրենց հրապարակած տեղեկության մեջ, թե ինչպես ուղակի րոպեների ընթացքում փոխվեց այդ տեղեկությունը, որտեղ առաջին հայտարարությունը գրված էր, որ այնտեղ այցելել են մի խումբ խաղապահներ դիտարկելու եւ այցելելու Դադիվանք, եւ որտեղ մեկ պարբերությամբ գրված էր, թե Դադիվանքը երբ է ստեղծվել, ինչպիսին է հայկական, այնպես 12-րդ դարի հայկական ամենամեծ վանքերից մեկն է եւ այլ եւ այլը, րոպեների ընթացքում միանգամից փոխեցին եւ հայկականությունը փաստող դրույթը հանեցին, այսինքն այստեղ առանձնապես շատ հույսեր ունենալ մի քիչ։ Չէ, բայց եթե ռուսների, չէ, որը ընդհանրապես որևէ մեկի վրա հույս դնելը դա բան է, պատրանք է։ Հույս չես դնում, ուղղակի պետք է իմանաս, թե ով է ավելի կարևոր խաղացող։ Այստեղ ռուսին սիրելու չսիրելու հարց չի, Եվրոպայի խորհրդին սիրելու չսիրելու հարց չի։ Ես ասում եմ այն ինչ որ այսօր գետնի վրա կա։ Վերադառնալով հարցին, ես մտածում եմ այսպես. հասկանում եմ ինչ վտանգներ կա, բայց եթե Ադրբեջանը ունի, որտեղ մենք էլ ունենք հարյուրավոր անհետ կորածներ, եթե կան մասունքներ, ես դա դիտարկում եմ դրական։ Երկու կողմն էլ այո մասունքները վերադարձնում են, բայց պայմանավորվում են, ինչքանով է հնարավոր, չգիտեմ, ես միշտ կասկածներ ունեմ, այսպես եմ, հա, ջենտլմենական պայմանավորվում են, որ այս ողբերգությունը իրար դեմ չենք օգտագործում։ Ադրբեջանի հետ պարզապես անհնար է համաձայն եմ դա, բայց շատ կարևոր է, որպեսզի անգամ 25-30 տարի անց պատշաճ կերպով, արժանապատիվ կերպով այդ մարդիկ ունենան իրենց գերեզմանները, եթե կան այդպիսին։ Հիմա Նիկոլ Փաշինյանը էլի ինքը հայտարարեց ազգային ժողովի ամբիոնից, որ 100 մարմնի մնացորդներ տվել են, երկուսին էլ այսքանի օրը կտան։ Ես կարող եմ ենթադրել, որ խոսքը վերաբերում է Մինգեչաուրի գումարտակի մասին, որը խաղաղ բնակչության հետ որևէ կապ չունի, որը պատերազմական գործողությունների մասնակցել է։ Մի խոսքով, շատ չեմ ուզում ծավալվել այս թեմայով։ Այստեղ պիտի ասենք, շեշտենք, որ տարիներ շարունակ, տասնյակ տարիներ շարունակ Լարիսա Ալավերդյանը այն ժամանակ գերիների եւ անհետ կորածների հարցերով բավական երկար զբաղվում էր եւ ինքը պարբերաբար ասում էր, որ մենք անընդհատ ադրբեջանական կողմին ասում ենք ճշտեք ձեր ցուցակները, իրանք ցուցակ մինչ օրս չունեն, մինչդեռ մենք առանուն ազգանուններով ունենք բոլոր անհետ կորածների ցուցակ, այսինքն հենց այստեղ է կեղծիք լինելու վտանգավորությունը։ Լրիվ համաձայն եմ, բայց կրկնում եմ, եթե հնարավորություն կա անգամ մեկ մարմին փոխանակելու, դրանք պետք է փոխանակվեն, եթե կան տեղեր, որտեղ, ասենք, եթե, ինչ ասեմ, այն հատվածներում, որոնք անցել են Ադրբեջանի վերահսկողության տակ դեռևս առաջին պատերազմի ժամանակ, հայտնի Արաբոյի ջոկատի տղաների այդ կորած պատմությունը, եթե կան այդպիսի պատմություններ, դա դրական ազդակ կարող է լինել, դա կարող է լինել իրական խաղաղության ուղղված քայլ եւ ոչ թե Նիկոլ Փաշինյանի օրու մեջ հայտարարություններ արել խաղաղության դարաշրջան բացելու մասին։ Շատ լավ,
Ցավը նրանում է պարզապես, որ մենք հիմա տեսնում ենք, թե իրականում այս ամբողջ process-ը ինչու է հանկարծ Ադրբեջանը հիշել Իրան հետ կորածների մասին, որտեղ ասում եմ 30 տարի շարունակ Տիկին Ալավերդյանը այս հարցերով զբաղվում էր եւ 30 տարի շարունակ իրենք չէին ուզում եւ եղել է իրավիճակ, որ տարիներ շարունակ իրենցից պահանջել են եկեք քարին տակի հատկապես հատվածում վերցրեք ձեր մարմինները ձեր զինվորների, այդպես էլ ոչ մի կերպ չէին արձագանքում եւ այստեղ ակնհայտորեն իրենք բոլորովին այլ նպատակներ ունեն եւ շատ զգուշ պետք է լինենք։ Ցավոք մեր ժամանակը սպառվեց, ես հիշեցնեմ, որ եթերում քաղաքական շաբաթներ կհանդիպենք հաջորդիվ։